Այս մեծ կդումը շիրակ ֆուտբոլային ակումբի նախագահ Արման Սահակյանի հետ ով սպորտի ղեկավարն է մեկնաբանություն լսել այսօրվա խաղի հետ կապված ինչ ցույց տվեց շիրակը որին օրինակ էր եւ ինչ ցույց տվեց Արման Սահակյանի չեք նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն արտեմ մեր երկրպագուններ են բոլոր հնդկան ժողովրդներին հավանական բան է եվրոպայի կարգիսքան Սաղակ սրտի մենք չկարացանք ուրախացնել, բարձում խաղի հաշվը չի արտացոլում իրական պատկերը, բայց Գյումրիում խաղ ունենք, որտեղ հստարենք, որ այսօր վաճառած ստանենք, բոլորի ներազմանք Գյումրիում անդադար կարծում արժանապատիվ խաղանք։ Նշեցիք երկրպագունների պարտքը, երկրպագունները միշտ հանկարծում են հասիբով, հասիբով, ինչ է ասել հասիբը, ինչ նշանակություն ունի հասիբով ֆուտբոլում։ Չիրակի համար այդ բառը շատ կարևոր Հենց ավանդույթ կա, որ գյումրեցիները իրացումները Իսկ չհանձնեմ էր պայքարել մինչև վերջ, հավատալ մինչև վերջ իրարկյան է։ Ես կարծում եմ այսօր մենք հասիլով բացինք, ես մի քիչ կադրային խնդիրներ ունեմ, որ երևաց, բայց վստահ եմ հաջողություն։ Եվ որպես ակումբ դիտակակար կուզենայի կմնաց ձեր կարծիքը ինչ դժվարություններ կա ինչ դժվարություններ ունի շիրակը ինչ պետք է անել դրանք հաղթահարելու համար գլխավոր դժվարությունը երևի ակումբների քիչ մեղն է գործի պակասի որովհետև 7 ակումբով անդադ իրար հետ խաղալով չենք կարողանում շատ ակումբներ ունի մրցունակ ունենք Մենք դիլայդ մոմենտում ենք ընկերական խաղ խաղում, այդ դիֆիցիտ ունենք, ոչ մենք մեր հետ խաղում են, դիլայդ, որ ունգանք նույն իրար հետ խաղի, այդ խաղը վերասեցինք ու բանանց հետ խաղացինք, ընդիր հետ ամ, թմերը քիչ են և կոնց շիարով։ Շատ շնորհակալություն հաջողություն եմ ակումբ ձեզ պատասխան խաղում, բոլորին հրավիրում եմ արձադարձ։